Միջև խաղը երբ մտա այս զալ, շատ զարմացած եմ, խաղում են Հայաստանի լավագույն թիմերը, Ղարաբաղ Արմենիա Փյունիկ, սա դերբի է, սա պրազնիկ է, ֆուտբոլասերի համար, մեր զալը դատարկ է, մերսի որ դուք եկել եք, բայց նման խաղին գիտեք ինչի համար եմ ուզում ասեմ, ֆուտբոլասերներ, կրիտիկա անողներ, կիրակի եք վերցրե, հա կիրակի օրա, բարեք, բա, մտածենք ոնց ֆուտբոլը գնա առաջ, աշխատենք, խոսանք, հարց ու պատասխան, հարցեր բարձրացնենք, սենց ուզում ենք ֆուտբոլ զարգացնենք, գիտեք խեմ ասում, էլի իրանց գործն է, դակ դա մնացեք տուններ, տներները, ու մի գրեք կրիտիկա մի արեք, արեք, աշխատենք, զարգացնենք, սխալ բան եմ ասում, իմ համար աբիդնի է, լուրջ եմ ասում, ես հայկական ֆուտբոլի մեջի մարդ եմ, աշխատում եմ, ինչ-որ մի լումա դնեմ ես մեր զարգացման վրա, իմ առողջությունը, իմ էներգիան, իմ աշխատասիրությունը, իմ գիտելիքները, ինչքանով կարամ, չգիտեմ, ինչքանով ստացվի, բայց ամեն մեկը ծեծեմ մտածեն, կրիտիկա անելը շատ հեշտ բան է, էլի նստեն, տունը գրեն, չգան, որ եթե դուք այսօր ստեղ չեք, չեմ ասում ես կոնկրետ մեկին, կարա ինչ-որ հարգալից, ինչ-որ մի պատճառով ինչ-որ մեկը չկա, բայց ընդհանուր մենք այդքան ունենք, հա, ափսոսում եմ, ուրեմն ամեն մեկը զգացեք ձեր վրա պատասխանատվություն մեր հայկական ֆուտբոլի համար, ինչ-որ մի բան դու կարեք, ինչ-որ մի բան աշխատեք, հետո նոր նայեք մնացածներին, շնորհավորում եմ մեր երկրպագուներին և Արարատ Արմենիա, և Փյունիկի, և բոլոր ֆուտբոլասերներին, որ մենք ունենք սենց դրայվ խաղեր, սենց սիրուն խաղեր, սենց պայքար, սենց ոչ չզիջելով մեկս մյուսին, բայց հարգելով մեկս մյուսին, շատ սիրուն, շատ լավ, շատ ափսոսում եմ, որ մենք չհաղթեցինք, բայց հպարտ եմ իմ ակումբով, իմ թիմով, հպարտ եմ, որ մենք պայքարեցինք. Կարող է, այո, ես մարդի չեմ, ընդունում եմ, կարող է ինձ կրիտիկա անեմ, որ ես չհաղթեցի, ընդունում եմ, մեղավոր եմ, որ չվերցրի այդ հաղթանակը, բայց հպարտ եմ, շնորհակալ եմ իմ թիմի տղաներից, որովհետև մենք ահավոր շատ կորուստներ ունենք, ահավոր շատ կորուստներ ունենք, մեր կարևոր խաղացողները, Դեբլենդաշյան, Հովիկ, Կուչուկ, այսօր լավագույն ֆուտբոլիստները առողջական պրոբլեմներով ուզեցան դաշտի դուրս գան, մեկը Սատրիցենյա մոզգը, մյուսը ծնկի վիրահատությունից հետո, ես կորուստներս ու մենք պայքարենք մինչև վերջ, այո, ես վստահ եմ, որ մենք ուժեղ ենք, դուխով ենք, կդառնանք չեմպիոն, չենք դառնա, դա հարցի մյուս կողմն է, մենք կկռվենք, մենք դուխ ունենք, մենք կպայքարենք, եթե չստացվել, բայց մինչև վերջ այսի պահենք, բայց հավատում եմ, մենք լավն ենք, մենք լավ թիմ ենք, պրոստը մեր մրցակիցներն են լավը, նուանել Արարատ Արմենիա իրոք լավ թիմ են, իրոք լավ ուժեղ թիմ են, մենք էտ ուժեղների էտ ուժեղանանք, ուժեղներին աշխատենք, հաղթենք, պայքարենք, կրվենք, նվիրվածության համար շնորհակալ եմ իմ տղեկին, լավ կոլեկտիվ ենք, իրոք լավ կոլեկտիվ ենք, կռիվ տվող թիմ ենք, ես ես եմ ուզում իմ թիմի տենամ ու ես տենում եմ, այսքան մեր պրոբլեմներով, այսքան մեր այս ամեն ինչով, խոչընդոտը և այլ եմ, բայց կայնում ենք, դուխները ստեղնա, ափսոսում եմ, այո, ուրախ չեմ արդյունքից, բայց հպարտ եմ մեր պայքարից, այսքան եմ։ Դու է նորմալ է, որ երորդ թիմը պետք է դրանց օգտվի, նորմալ է, նորմալ է, բայց մայք, այսօր ես շատ էմացանալնի ու շատ էներգիա ծախսեցի, շատ պայքարեցի ու ես դա արեցի մտացված, ես իմ օգնականներին ասեցի,
դուք վաբշե էմոցիացիա չտակ սարը գլխով աշխատեք ու տվեք ինձ ինֆորմացիաներ։ Իսկ ես պետքա ցույց տամ էմոցիա, ինչի համար։ Իմ կոդստները շատ է։ Թիմի կոդստները ռեսուրսս քիչ էր այսօր։ Ես հասկանում եմ, որ ռեսուրսով, ոլակով ես ինձ ֆուտբոլիստ եմ կործել, որ կարամ զիջեմ Արադ Արմենիային։ Պետք է քամել իմ թիմին, պրոստը բռնել ու քամել։ Ես դա хорошим смысле, էլի, չնեղացնեմ, այ քամե իրանցից տանային վերջի որ դաշտում մեռնեն, ես ստացա, ես արեցի այդ ամեն ինչը, ես էդի մտածված արեցի։ Հա։ Նա երևում է կողքից, որ ես կեմացանալնի եմ, բայց ես աշխատանք եմ տանում, ես ոչ վիրավորել եմ մրցակցին, իրավունք չունեմ, ոչ դատավորին իրավունք չունեմ, ես վիրավորական ոչ մի բան ինձ թույլ չեմ տվել, ես թույլ եմ տվել էմոցիա, էներգիա, դրայվ, քամել, ստանալ, ու ես այդ աշխատանքը տարա ու մի քիչ եմ մնում, ափսոսում եմ։ Բայց ինչ որ դուք տեսել եք, սա մտածված են, մենք տակտիկապես շատ ճիշտ պատրաստվել էինք, սյուրպրիզ էինք արել, համուզված եմ 100%, որ Արադ Արմենյան չի սպասում նման սխեմա, դժվարություն ստեղծեցինք, ափսոսում եմ, որ մեր պրեսինգները չկարողացանք գոլի վերածել, Յուսուֆ Վագներ առաջից դոպեներից, սա մտածված ստացվեց ամեն ինչ, բայց Արադ Արմենյայի համար դեմ պայքարել, հաղթել եւ մի քիչ ավելի շատը պետք է աշխատել, իրոք լավ թիմա, բայց մենք էլ ենք լավ։ Ուզում եմ չխոսեմ, հա ուզում եմ խոսեմ, հա տանում եք ընդեղ ենքում, էլ սպասի տենանք, մենք կմնանք, ես կմնամ, կլուբը կմնա, ու մի հատ հիմիկվայս մտածենք համարի ինչ ձեռք բերում, այդքան որ ես եմ ամեն տեղից, ինձ կամի ապիչում, ընդեղից կիսլարոտ դա պակում են, ինչ մասին ենք մենք խոսում, մենք հիմա ես վաղը լուսը բացվա պայքարենք, քնենք, ելնենք, միսօրը լուսը բացվա պայքարենք, մենք ենկոմը չենք կարա տենանք, որտև անենց սանկցիաների տակ են, որ պետք է այլ այդ ամեն ինչը մարսել, նոր ամառվա մասի մտածել, ու այս ամեն ինչը ձեր աչքի առաջա տեղի ունենում, երկրպագուն է, այս ամեն ինչը, համարը սյուրպրիզի չգաք, համարը չքննադատեք, իշքան կարողանում ենք, մենք դիմանում ենք, կշանակենք դիմանալ, չգիտեմ, ասեմ, այնենց չի էլի, որ ես գո եմ, հիմա էլի չեմ բողոքում, բայց ֆուտբոլի մեջ եմ, հարցեր եմ բարձրաձայնում, Հովհաննես Հարությունյանը վնասված ստացավ, ինչի վնասված ստացավ, չունենք հնարավորություն, դե չունենք, չունենք, մարդ եկավ, սինթետիկ գնաց, խոտ գնաց, սինթետիկ մկանը չդեն, կորուստ, կորուստ, դե բլեն նույնը կորուստ, կորուստ, հարցեր են, որը առաջացնում են այդ սանկցիաները, ես էլ եմ ասում, ես խաղ հետ կապ չունի, բայց մի փորձեք, էլի այդ որ հիմար բաներ են գնում, որ բողոքող, հլը մի հատ իմ անցած ճանապարհը, մի հատ հետաքրքրվեք, մի հատ իմացեք, սաղ կյանքս բողոքող մարդ չեմ եղել, կրվող մարդ եմ եղել, պայքարող մարդ եմ եղել, արդյունքների վրա առողջություն ծախսող մարդ եմ եղել, սիրտս տաք մարդ եմ ես հայկական ֆուտբոլում, բայց պրոբլեմն եմ տենում, դի բարձրաձայն եմ, ոչ բողոքող եմ, ոչ լացող եմ, ոչ էլ նեղվող եմ, ոչ էլ հետ կանգնող եմ, պայքարում եմ, ասում եմ ու բարձրաձայնում եմ, պայքարում եմ, ասում եմ, բարձրաձայնում եմ, այդ ձևը շաննակելու եմ, այո։ Ավելիքան ձմեռային դարձից հետո ձեր գրեթե բոլոր ասպիսան ժամանակ դուք հիմնականում գողեք ձեր ֆուտբոլիստների արեց, բայց նախկինում դուք սովորաբար միշտ դժգոհ եք ու Գյումրիքը եղել շատ երկար հաղթական շարք և ունեցել շատ ավելի նախ վաղ եք ցույց տվել դաշտում, բայց դուք միշտ ինչ-որ բանից դժգոհ եք, ինչ-որ մի առանձին էլեմենտից, ինչ-որ խաղերի հատվածից, իսկ ձմեռային դարձից հետո գրեթե միշտ հիմնականում գողեք եք, ինչ-որ բաներ փոխել ֆուտբոլիստների նկատմամբ պահանջներում կամ
Այսինքն կրիտիկա չեմ անում, հա, եթե ավելի ասեմ, այո, ասեմ, ես միշտ պահանջելուց առաջ իմ թիմից, իմ ֆուտբոլիստներից, ես պիտի հասկանամ, ինչի, ինչքանով են իրանք, որտեղ է իրանց պիկը, որտեղ է իրանց ռեսուրսը, ինչքանով կարան։ Եթե ես տենում եմ, ստանում եմ մաքսիմալը, այլ ես չեմ կարա ավել բան պահանջեմ իրանցից։ Ես պետք է հասկանամ ինչքանով, ես ձմեռվանից հետո հասկացել եմ, որ տղեք անում են մաքսիմում, ինչ իրանցից հասնում է։ Նամա կրիտիկան քիչ է իրանց։ Եթե ես տենում եմ իրենց հնարավորություններից ինչ որ մեկը քիչ է անում, կամ ես քամում, ստանում, պահանջում, ես ստանում եմ 100-120 մինիմում տոկոս ֆուտբոլիստից։ Եթե ես արդեն ստացել եմ, ես էլ բան չունեմ իրան ասելու։ Բայց առաջ իրանց 100%-ը բավարարել, որպեսզի դուք ամենաուժեղ թիմը լինեք։ Դե նայեք, դե հիմա ասեմ, եթե խոսանք Նոայի համար, հա, աշնանային ու գանանային տարբերությունը, ուժեղացել են, ձերքեն բերե Չանչարևիչ, իրա պիկ ամենալավ, որը շատ օգնում է գալունը, ինչ ձև է օգնում իրա թիմին, թիմերը ուժեղացել են, Արատ Արմենյանն էլ լավ սելեկցիա է արել, Ձմեռվայինից հետո ուժեղացել, ես հասկանում եմ, մրցակիցները ուժեղ են, ես չեմ համարում, որ մեր թիմը թուլ է, ես համարում եմ լավ հավասար ուժեղ թիմեր, ու մենք պայքարում ենք, ես պետք չի, որ այս ընթացքում ես սկսեմ ավելի շատ դժգոհել ու կրիտիկա անել, ընդհակառակը, ես այն պիրուդն է, որ պետք է ես դուխ տամ իմ թիմին, հավատամ իմ թիմին, կա հոգեբանական աշխատանք, ես հիմա տենում եմ, որ սա է ճիշտ, ու այն, որ մենք սկսեցինք, ասում են թիմը սպադ, անկում ագնում, այո, ունեցել ենք 2-3 Վան, Արատ Արմենիա, Ուրարտու, շատ անաջող խաղեր, բայց անկում չթողեցի գնա, ես գիտեի ոնց անա, ես ոտ խաղը ցույց տվեց, որ մենք թիմը դուխը տեղն է, մենք, ես թուլ չեմ տա, ես լավ գիտեմ ոնց անեմ թիմին, երբ որ ինքը յամայում է, այո եղավ նման բան, բայց ես հանեցի թիմին, մենք հավաքեցինք, ժողովարեցինք, շփվեցինք, ես գիտե ինչնա պրոբլեմը, տղեք հետ խոսացի, իրանք ինձ վստահեցի, մենք դուրս եկանք, այսօր ցույցը, այսօր թիմը, անկում ունեցող թիմը, ոչ, այսօր թիմը պրոստը ռեալնի կորցրած տղեք ունի կարևոր, բայց էլի այս թիմը չի կարա, այս թիմը ես յագարժուս, ես հպարտ եմ իմ թիմով, ինչ այդ դուխը, որ ես տալիս եմ իրանց, այն հավատքը, որ ես տալիս եմ իրանց, հիմա այդ պիրուդն է, որ իրանց հետ սենց աշխատենք։ Ես գիտեմ, երբ իրանց սեղմեմ, երբ իրանց փաթաթվեմ, բայց կարևորը միշտ էլ ես ու իմ խաղացողների մեջ միշտ այդ հարգանքը, այս հարգանքը մնում է, որ մենք իրա ճիշտ հասկանանք ու մենք լավ, իրոք լավ կոլեկտիվ ենք, ինչ շնորհիվ առաջի հերթին մեր տղաների, մեր հայ ֆուտբոլիստների, որոնք կոլեկտիվի մեջ են, շատ մեծ դեր ունեն ու իրանց շնորհիվ, բոլորի շնորհիվ, մենք նեգատիվ չունենք, մեր նեգատիվը մեր սանկցիաներն է, ուրիշ չունենք, այո։ Քաղաքի ապագայի հետ կապված անհրաժեշտություն է, ֆուտբոլիստների իրավիճակը էլի փորձենք հասկանալ, իրանք մտածում են, որ նաև իրանց խաղից է կապված Ֆինիկի լինել չլինելը, թե ինչ։ Շատ տոնկի հարց եք տալի, շատ ներքին կուխնյայի հարց եք տալի, ես գիտեք, ես ձեր բոլորի հետ հարց պատասխանը աշխատում եմ, միշտ բավարարեմ ձեր հարցի պատասխանները, չեմ խուսափում ոչ մի հարցից, աշխատեմ ես էլ բացատրեմ ձեզ, ես որ ասում եմ ամեն ինչ ազդում եմ մեր վրա, դա էլ այդ անորոշությունը ազդում է բոլորիս վրա, բոլորիս վրա և ֆուտբոլիստների վրա, այո, ես ասել եմ իմ տղաներին, այո, մեր նախագան հիասթափված է շատ բաներից, ու ես շատ շնորհակալ եմ, որ այդ մարդը այդքան ուդար, որ ինքը ուտում է, այդքան հարված, որ իրան տալիս են, ու ինքը էլի մեր կողքին է, մեզ ամեն ինչով աջակցում է, իրա սա հնարավորությունները ինչ պետք է չի եղել, մի հատ բան ես զանգահարեմ, ուզեմ իմ նախագան չանի մեր թիմի համար, չի եղել նման բան,
բայց ուրիշները երևի արդեն շուտ կլուբներն եղել ու չեն դիմաց, այս մարդը դիմանում է, ես էլ ասել եմ տղեկ, այո հիաստափված է, բայց անում է, արեք իրա տրամադրությունը փոխենք, հաղթանակ տանք, չեմպիոնություն տանք, աղա մի ձև փրկենք տրամադրություն փրկենք, ինչ-որ մի բան, բայց եթե չկարողանանք ես իմ նախագահին լրիվ հասկանում եմ բոլոր իր որոշումներին, ես իրա հետ եմ, իրա կողքնեմ, բայց կաշխատեմ ինչ-որ մի բան, մեզ արդյունքներ է պետք դրա համար, ուրեմն մենք բոլորս հասկանում ենք, ես չգիտեմ չեմպիոն կլինենք, կարող ենք կարծիք փոխել, բայց ես հույս ունեմ, որ երբ որ չեմպիոն լինենք, մեր երկրպագուն էլ կապսուսա նման ակումբը, որ կարա չլինի, մենք էլ կապսուսանք, կարող է մեր նախագան ապսուսա, ես չգիտեմ, ես չգիտեմ, բայց որ ազդում է շատ ազդում, ես էլ եմ ասում, որ ես հպարտ եմ իմ թիմով, ես իմ մեր ճանապանները, որ մեզ է խեղտած հենց բանը, ես հպարտ եմ, որ մենք հլը ոտի վրա ենք, մենք հլը պայքարում ենք, կանկուրենտասպասողնի թիմ ենք, ես հպարտ եմ ու շշմած եմ, մենք իշկան հոգեբանական ուժեղ ենք, և իմ նախագան, և իմ ակումբը, և իմ թիմը, և իմ ֆուտբոլիստները, նայ հիմա չկան, նայեք, չկան, մետ կոֆեք խմեն, իրանց համար կիրակի պարկեն, հիմա մետ կմտնեն Facebook, կմտնեն ես իմ Instagram, ես իմ ուտ կմտնեն, ու իրանց կարծիքները որպես ֆուտբոլասեր, ֆուտբոլային պատրիոտներ և որպես սրտացավեր, ուրեք բարեք, բարեք մի պրոբլեմ գոնե իրադետ կլուծեք, մի բան էլ դու կոգուտ կտըք, հեսկանը լավ կներեք շնորակալություն։